այժմ իմ ցուցակիցն է ազգային ժողովի պատգամավոր ալյանս կուսակցության ղեկավար իգրանուրի Խանյանը։ Բարոյաց եմ պարոն Իրիխյան, շնորհակալ եմ որ եկաք։ Շնորհակալ եմ։ Դեռ 2020 թվականի սեպտեմբերին, երբ սկսեց լարումը եւ պատերազմը Արցախում, դուք հայտարարեցիք, որ կարծում եք, որ Հայաստանը պետք է դիմի հապկին։ Հայաստանը դիմեց հապկին, երբ Ադրբեջանը մայիսի 12-ին խախտեց Հայաստանի souveren տարածքը, մուտք գործեց Հայաստանի տարածք։ Հապկից ինչպես դիտեք արձագանք չկա դուք ցեզ գոհացնում ե հապկի արձագանքը եւ արդյոք դեռ շարունակում եք ընել որ հայաստանը պետք է դիմեր հապկին շատ հետաքրքիր հարց տվեցիք ինչ իմաստով որ ես հիմա ծեր թույլտվությամբ նայev մի փոքր գախտնիկ կը բացահայտեմ այն օրերին տեղի ունեցած այն որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը մեغم ասած կատարելա գործվելու այդվում ներքին քաղաքական կարգադրություն ըստ այդմ դրանից բխող բազմակողմանի հարաբերություններ պայմանագրային կատարելա գործելու անհրաժեշտություն ունի դա վաղուց էր ակնհայտ եւ երբ ես խոսում եի 44 օրյա պատերազմի գրեթե առաջին օրերից տեղի ունեցածի վերաբերյալ այլ այդվում հայաստանի տարածքի նկատմամբ հայտի գործողությունների դրա հետևանքների վերաբերյալ նկատյունն է որ հապկի հետ առանջեշտ է սկսել բանակցել հենց դիմելու ձևաչափով այդ հենց անվտանգության խորհրդի կհնարկումների ձևաչափով որը իսկ մենք մեզ համար բացահայտ ենք այն իշ գայությամբ մարտահարավերներին դիմագրավելու դրան կանխելու դիմագրավելու եւ չզոհացնելու իմաստով արթարացված կառույց է թե ոչ անկախ բարեկամական հարաբերություններից ռազմավարական կազմակերպցությունից նույնիսկ շատ ժամանակ շահերի համադրությունից ցանկացած փող գործակցություն պիտի անընդմեջ պահպանի իր արցունավետությունը եւ օկտավետությունը մասնակիցների համար մասնավորապես մեզ համար եւ ի՞նչ տեղի ունեցավ քանի որ ես խորթարանական եմ այսինքն խորթարանի ներկայացիչ եմ հապկի վերաբերյալ իմ առնչությունը իսկ ավելի կոնկրետ աշխատանքը տեղի ունեցել միջխորտարնական զեվաճապում։ Ես շատ երկար ժամանակ աշխատել եմ հաբ խորտարնական վիայժողի ապահովության եւ անվտանգության կոմիտեում։ Իմիսկ նախաձեռնությամբ մեկնելս Սանկտպետերբուրգ եւ մասնակցեցի չնայած ղարխավիճակս այդ պահին այլեր չէր համապատասխանում, բայց այդուանդերս այդ մասնակցեցի խորտակցական, այսպես ցայինի իրավունքով, հիշյալ կոմիտեի մշտական հանձնաժողովի նիստին եւ հորդորեցի կոմիտեի մասնակից այլ պետություններ, այսինքն, պետությունների, այսինքն հապկանթան պետությունների ներկայացուցիչներին հարցը բարձրացնել առնվազն <coughs> հաշគանալով բոլոր նյուանսները <coughs> հաշគանալով որ հապկ դիմելը դրանից հետո հապկի համարժեք կամ անհամարժեք արձագանքը կարող է ազդարել մի ամբողջական մեծ ահրելի մոլորակային մակարդակի համակարգի հետ կապված, ասեմ, զանազան ուրեմն գործողությունների կարող է ել։ Այդու հանդերձ ներփորեն առաջարկեցի իդենց խորթարաններում հարցը բարձրացնել։ Հանրադառնալ նաե վիագումար նիստին, իսկ նրանք պաշտպանական կոմիտեների ղեկավարներն են հիմնականում, ղեկավարներն են կամ առնվազն տեղակալներն են։ Ահա։ Էսպես տեղում, տեղում կարծես թե բարիացական վերաբերմունքի եւ կարեկցանքի շրջանակներից դուրս դա դուրս չեկավ։ Ինչ ստիփված եղա անել։ Ստիփված եղա ղործադիր մարմնի ՀԱՊԿԽՎ-ի, այսինքն Կարտուղարի հետ ունենալ հետեւյալ խոսակցությունը։ Եթե դուք Ձեր նախաձեռնությամբ Չեք մտահոգվում, չեք դրսևորում ձեր մտահոգությունը։ Արցախի անդրադետության նկատմամբ, Հայաստանի անդրադետության նկատմամբ, հապ կոչ անդամ պետության Ադրբեջանի այս գործողությունների վերաբերալ։ Դուք ձեր նախաձեռնությամբ ոչինչ չեք պատրաստվում անել, ուրեմն ես ձեզ ստիպված կդնեմ կդ փաստի առաջ։ Որպես падգամա, որ ես գրավոր եւ այդ աշխմանական կոմիտեի, այսինքն է պաշտպանության ամոտացության ազնաժողովի Անտամ գրա որ կդիմեմ կարտուղարությանը պահանջելով հապկ խորթարանական վեհաժողովի օրակարգ մցնել եւ քննարկման առարկա դարձնել այս իրավիճակը։ Անշուշտ դա նաեւ հապկ կարտուղարության, այսինքն գործադիր մարմնի համար, հապկ գլխավոր կարտուղարի համար նաեւ կդառնա ռնվազն ազդեցուն ունեցող փաստաթուղթ։ Եվ գիտեք պատասխանը որներ։ Շատ լավ քննարկման առարկա նյութը դարձնելու համար անրաժեշտ է կոնսենսուս։ Խվյում էլ է գործում այդ նույն կարգը, ինչը ամրագրված է նաև հապկի կանոնադրությամբ մեզ հայտնի դեպքերի վերաբերյալ։ Որը չի գումարվի։ Իսկ կոնսենսուս չի գումարվի։ Նույնիսկ քննարկման առարկա դարձնելու համար չի ձևավորվի։ Ո՛չ նույնիսկ չի գումարվի։ Ահա։ Այսպիսի խոսակցուն է տեղյունից, այսպիսի բանակցուններ եմ ես ունեցել։ 2029-ն։ Այո։ Որ որ պիսի չվնասեմ որով է գործընթացի դրա մասին չեմ խոսել, ոչ ազգային շրջ ու ոչ հարաբերական, բայց հիմա պահն է խոսելու։ Վերջապես եթե մենք հասկանում ենք, որ հապկում կան այնպիսի պետություններ, որոնք կարող է խոչընդոտել կոնսենսուսի ձևավորմանը։ Օրինակ այսօրվա իրադարձությունների արդյունքը շատ դรามաբանական է։ Հայաստանը պիտի դիմի հապկին, հապ կանվտանգության խորհուրդը պիտի քննարկի այս հարցը եւ վերջապես որոշում կայացնի հակազդեցությունը իրականացնելու միացյալ զորքերի միջոցով։ Ինչու որտեվ այդ պիսի նե տրամբանցությունը որենք եւ, բայց եթե նրանք ու մենք հասկանում ենք, որ դա չի իրականացվելու, որտեվ այնտեղ կան պետություններ, որոնք դեմ կլինեն դրան, հետեւաբար դրա արդյունքում տեղի չունենա այն ինչ թե դեղի ունենա Ա, ես ներողություն եմ խնդրում հիմա գալու արդեմ ուրեմն այստեղ տեղին է ասել հետեվյալը այն ինչ տեղի ունեցավ երեկ ինչ սկսեց ու ինչ տեղի ունենում հիմա շատ ողբերգություն է պետք է այն կոչել իր անունով տեղի է ունեցել Ադրբեջանի ոչ ՀԱՊԿ-ն անթամ պետության հարցակում ՀԱՊԿ-ի վրա ՀԱՊԿ-ի նկատմամբ ինչեոր հայաստանի հանրապետության տարածքը ՀԱՊԿ պատասխանատվության տիրույթ է Եվ նրանք հարցակվել են հապկ պատասխանատվության դիտույթի տի վրա, սپانում են այդ տարածքում գտնվող զին ցարայողներին։ Այդ պայմանագրի antham զինված ուժերի ներկայացուցիչն ներկայացուցիչներին այս մասին խոսելից նաև խորին ցավակցություններս։ Իհարկե, և, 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 եւ ոչ միայն Հայաստանի հանրապետությունն է ասում միլուր աշխարհը, ոչ միայն Հայաստանի հանրապետությունն է արձանագրում, որ հապկը իրեն մեղմ ասած ոչ adekvat է դրսևորում սա արձանագրում են նաև հապկի հակառակորդները Հապկի նկատմամբ անբարիացակամորեն տրամադրվածներն էին։ Երբ 2020-ին դիմել եք, իらդրությունը իբրև մի քիչ այլ է եղել, խոսքը Արցախի մասին էր, իհարկե Ղարքունիքի վրայլ հարցակում եղավ պատերազմի ընթացքում, բայց մեծ հաշվով իրավիճակը նույնն է չէ ինչ հիմա է։ Եվ հիմա մայիսի 12-ի երխոժումից հետո ՀԱՊԿ դիմելուց եւ ՀԱՊԿ-ի այսպիսի արձագանքից հետո կարելի է ըմբդել, որ ձեր այն հույսերը, որոնք դուք կապում էիք ՀԱՊԿ-ի հետ, չարթարացան։ Կարելի է ըմբդել, այո, նաև այդ, այդ, այդ իմաստով, բայց նաև կարելի է ըմբդել արձանագրել, որ այն կասկածներս, որոնք այն փարատվում են, սկսում են փարատվել։ Նորից ուզում եմ սա հստակ ձեր թույլտվությամբ ընդཆեցնել։ Տեղի ունեցել Հապկ ոչ անդամ պետության հարցակում, Հապկ պատաստանացության դիրույթի ուղղությամբ։ Եվ շատ կոնկրետ պատերազմական գործողություններ, լայնացավալեն, լայնացավալ չեն, ի՞նչ է նշանակ մարտիկ են մահանում այդ ընտանիքի համար այդ մարդուն սիրողների համար դա ղեր լայնա ցավալ պատերազմ է մեզ մեզ բոլորիս համար հիմա կրկին նิมել հապքին բարոնելոխյան հիմա հիմա հապքին անհրաժեշտ է ստոպեցնել եթե մենք լինեինք իշխանություն մենք անպայման շատ ուղիղ կդիմեինք ասես եթե կարելի զրույցի ֆուլային հաջորդ բովանդակության նա անցնում կգիդեմային գործընկերներին եւ հապկան համ պետություններին եւ քարտուղարությանը նախ վարիչ եւ ռազմավարական գործընկերոջը ռուսաստանի դաշնությանը որն անշուշտ այդ անվտանգային համագործակցի առանցքն է հանդիսանում իր զինված ուժերով հանդերց հետեւյալ բանակցություններով ասեմ, նախազգուշացմամբ ասեմ, նա առաջարկով ասեմ, չգիտեմ էլ ինչպես կարելի է մաքսիմալ կոռեկտ արտահայտել որ հարցն առաժեշտ է ելևս քննարկել նաև այլ դիրույթներում زور օրինակ միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհուրդում որի աշխտոնական անդամը մասնակից է հանդիսանում է Հայաստանի Հանրապետությունը եւ միգուցե մակ պատասխանատվության առնվազն իրավական պատասխանատվության դիրույթի նկատմամբ Ադրբեջանի ոտնձգությունները դառնան լուրջ քննարկման ու դրանից բխող հետեւանքների Քան ու Ռիխանյան, ինչպես ճիշտ նշեցիք, Հապկի առանցքը Ռուսաստանն է։ Եվ գիտեք, որ այսօրվա տարածված հաղորդագրության համաձայնել ռուս սահմանապահներ են գտնվում ռուս սահմանապահների միջամտությամբ է հրադադարը հաստատվել այս բաժնի դրությամբ, և հիմա Հապկին, այսպես վերջնագրեր ներկայացնելով, Հապկի նախազգուշացնելով, չի ստացվի արդյոք, որ Հայաստանը այդ ուղertsը հողում է նաև Մոսկվային։ Ես նոր ասացի ռազմավարական գործընկերոջը, ցաիմ կարծիքն է այսինքն ռուսաստանի դաշնությանը պետք է տեղյակ պահել որ մենք քննարկում ենք արդեն այլ կառույցներին դիմելու այդ թվում միաուրած ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի օրակարգ հարցը մցնելու տարբերակը քննարկում ենք եթե նրանք ունեն ռազմավարական դորսընկերներն են եթե մենք ունենք միմյանց նկատմամբ փոխադարձ հարգանք փոխվստահություն ռազմավարական կան նշանակական հերանկարային պլաններ այդ թվում ոչ միայն ներքայելև պլաններ ու ծրագրեր, որը մենք պիտի ծած եւ փոխադարձաբար վստահելով միմյանց հետ քննարկենք այդ տարբերակները, որով հետեւ կրկնում եմ իրականությունը քննարկման ենթակա չէ ան երկբա է տեղի ունեցել հարցակում ոչ հապ կանթան պետության կողմից հապ կպատասխանատվության տիրույթի ուղությամբ ես հիմա չեմ դիտարկում հայաստանի հանրապետությունը որպես Հայաստանի հանրապետության զինված ուժերի պատասխանատվության տիրույթ կրկնում եմ սա ՀԱՊԿ-ի պատասխանատվության տիրույթ է։ Կրակոցները, կրակոցներն ուղղված ՀԱՊԿ-ի նկատմամբ։ ՆԱՏՕ-յում մարտիկ տեսնում են, որ կարելի է չլինելով ՀԱՊԿ-ի 안տամ, չլինելով գերտերություն, չլինելով գերհضور պետություն, չլինելով միջուկային տերություն, կարելի է կրակել ՀԱՊԿ-ի ուղությամբ, սպանել ՀԱՊԿ-ի ներկայացիչ զինված ուժերի զինծառայողներին մտնել այդ տարածքներ։ Հիմա այն ինչ որ ես հիմա ասում եմ այս տաղավարում, հանրային հերոստատեսությամբ սփռելով իլուր աշխարհի, ակնհայտ է բոլորի համար, եթե մենք փակենք մեր աչքերը, ականջները, թեքվենք այդ իրականությունից, դա չի նշանակում, որ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչները Բարև Մտյան գործընկերներ, այլ պետությունները, թշնամական պետությունները, նրանց փորձագետները, հետախույզներն ու առասար քաղաքացիները, սա չեն տեսնում, տեսնում է։ Բարնուրիխանյան, Ռուբեն Ռուբինյանը ինձ եթերում ասաց, սա այսօր, որ շուտով Հայաստանը ստանձնելու է հապկ նախագահությունը, սա կարող է իրավիճակ փոխել։ Ես չգիտեմ։ Արդյոք ծովով Սպիտակի վրա գերված պայմանագրային դրույթների նկատմամբ terapeiumkə կարող է փոխվել գործադիր մարմնում կարգախաչի փոփոխությամբ։ Լավ, նորից իրերի նայեն խուղիղ եւ իրերը կոճենք իրենց անուններով։ Աշխարհում գույցուն ունի երկու անվտանգային համակարգ կստեյցան։ Ես դրա մասին խոսել եմ անընդհատ, այթով ամբողջ նախընտրական հարուստության ընթացքում։ Երկուսից մեկը հիմնված է երկրագնդի վրա գույցուն ունեցող ամենահզոր զինված ուժերից 1-ի համակարգի բազայի վրա ինչպես արձանագրեցինք Ռուսաստանի Դաշնության որի դիապետման ներքո են գերհզոր ու գերժամանակակից բալիստիկ հրթիռներ միջ մայր ցամաքային հերրարությամբ զանազան մարտական գլխիկներ կրելու ունակությամբ հրթիռներ հակաօդային պաշտպանական համակարգեր աննախադեպ եւ այդ համակարգի վրա հիմա կրակում է Ադրբեջանը սա մեր խնդրը չէ Սա մեր ռոբլեմն է, բայց նախ եւ առաջ հապկի ռոբլեմն է։ Այն զինված ուժերի ռոբլեմն է, որի վրա կառուցված է խարսխված է հապկը։ Հակառակ բարագայում գրկնում եմ բոլորը։ Պայտվում զանազան, օրինակ, ահաբեկչական կազմակերպություններ տեսնում են, որ հապկին կարելի է։ Գիտեք ես ինչով ուժացնել։ Այո, ստացվում է որ ադրբեջանը քրակում է հապկի վրա բայց հապկի անդամ երկրները տարիներ շարունակ այդույն ադրբեջանի զենք են վաճառել եւ այդ զենքը քրակել են հապկի անդամ հանդիսացող պետության վրա նորություն կա դրա մեջ կա կա զենք առնելն ու զենք կիրառելը տարբեր բաներ է։ Զենքը կիրառվել է։ Երբ մենք շատ անգամ փորձել ենք որ զենքը վախթեուշ ինչպես ասում են պատիզ կախված արցանը վերջում ամ կարող է կրակել, այո շխտական տرامբանություն, ավելի ճիշտ տرامբանական շխտ է, որը եւ հիմա դրսեւորվում է։ Դուք առանագրում եք իրողությունը ունենք այն ինչ ունենք։ Ունենք այն ինչ ունենք։ Ցավոք սրտի եւ ես անձամբ դրանում մեղադրել եմ այի թվում այս իշխանություններին եւ նախկիններին եւ խորթարանում եւ քարոշճության ընդհացքում որ նրանք մեր մասնավորապես ռազմավարական գործընկերоչի էդ վարվում են չափազանց ասվելի մեղմ, կան հարկ է եւ կան թելադրում է այթվում այսօրվա իրավիճակը դասմեյն այն ժամանակ երբ ընդամենը ժաման մի քանի 100 ադրբեջանցիներ մտան էլի հապ կ պատասխանատվության դիտույթ հայաստանի հանրապետության անկախ մակաanthամ ինքնիշխան պետության տարածք եւ ոչ մի բան Ահա։ Դիմել շօռնակում եմ նույնը բնդել։ Երբ մեր հնարավորությունները մեր պետության նկատի ունեմ։ Ուժը թափը, հա, այսպես ողրզ ասենք։ Չի հերիքում, որբիսի մենք կարողանանք ապարտաձրել դիվանագիտական իերկեչան հարով, որբիսի մեր շահերը հաշվին, հաշվի նստեն, հաշվի առնվեն, այդ թվում նաև զենքի առևտրի մասշտաբների մեջ։ Ինչու վաճառեն ասենք դրանք ովքեր մեզ ներշատ են եղած։ Շու վաճառենք, մի՞թե վաճառենք, միևնույնն է գնելու են, իսկ ծես մենք շուկայականից ցածր գնում ենք։ Կա էդ դրամաբանություն, բայց ենթադրենք մեզ համար ցանկալի տարբերակն է, որ առասարակ չվաճառեն։ Վերջապես դեղքան էվ էմոցիոնալ բարոյական տար։ Մեր հնարավորությունը, ասենք թե չի հերիքում, դա ցույլ չտալու։ Բայց մեր հնարավորությունը այս պարագայում ամրագրված է պայմանագրային դրույթներով։ Նորից եմ կրկնում, սա ոչ մեր հնարավորությունների ու ցանկությունների հարց չէ, սա հենց Ռուսաստանի Դաշնության արժանապատվության հարց է։ Հա, պան Ուլխանյան, ի՞նչ անել առաջիկայում ավելիված արգացումներից խոսապելու համար։ Սկսել նոր ձևաչափի բանակցություններ։ Սկսել նոր ձևաչափի բանակցություններ առանց վախենալու, փոքերինչ գցել ռազմավարական գործընկերոջ ղեկավարության դրամատրությունը։ Այդ թվում նարկել, խորհրդակցել այլ կառույցների հարտակներ, հարցը տեղափոխելու տարբերակը կերկնում եմ, մասնավորապես Machen օրակարգ։ հա Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ։ Սկսում ենք Ալիանս կուսակցության ղեկավար Ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Նուրիխանյանի հետ։